13 տարի առաջ Հայաստան ժամանեց Թուրքիայի նախագահ Աբդուլլահ Գյուլը, որին Հայաստան-Թուրքիա ֆուտբոլի ազգային հավաքականների Երևանյան խաղին միասին հետևելու հրավեր էր հղել Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանը։ Հունիսին Սերժ Սարգսյանը հայտարարեց այդ մտադրության մասին Մոսկվայում, ուր այցելել էր նախագահի պաշտոնը ստանձնելուց հետո առաջին անգամ։ Հայ համայնքի հետ հանդիպմանն էլ Սարգսյանը բարձրաձայնեց Գյուլին հրավիրելու մտադրությունը։ Գյուլը, սակայն, պատասխանեց շատ ուշ. Խաղը պետք է լիներ սեպտեմբերի 6-ին։ Գյուլը իր որոշման մասին հայտարարեց միայն օգոստոսին, ընդ որում այդ կապակցությամբ թերևս կա հարց, թե ինչ դեր ունեցավ ռուս-վրացական հնգորյա օգոստոսյան պատերազմը։ Եթե այն չլիներ, կամ եթե ավարտվեր այլ արդյունքով, արդյոք դա կփոխեր Գյուլի որոշումը, կամ ավելի շուտ Թուրքիայի որոշումը։ Թուրքիան այն ժամանակ կիսանախագահական կառավարման մոդելի շրջանակում էր և որոշակի ազդեցություն ուներ նաև վարչապետ Էրդողանը, որն ուներ Հայաստանի հանդեպ ավելի կոշտ վերաբերմունք, քան Գյուլը։ Չի բացառվում, որ դա պարզապես Թուրքիայի խաղն էր, որում ըստ իրավիճակի առաջին ջութակ կարող էր լինել Գյուլը կամ Էրդողանը։ Ֆուտբոլային դիվանագիտությունը զարգացավ մինչև 2009 թվականի հոկտեմբերի 10-ը, Ցյուրիխ, որտեղ ստորագրվեցին հայտնի արձանագրությունները, որոնք հասարակություններին հայտնի էին դարձել օգոստոսի 31-ի լուսադեմին։ Հանկարծ օրերս Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովը պատմել էր Ցյուրիխում ստորագրության հետ կապված պատմություն, թե ինչպես է Հայաստանի նախարարն Ալբանդյանին հորդորել ստորագրել առանց Արցախի վերաբերյալ հայտարարության, որպեսզի նույնը չպնդեն նաև թուրքերը, ինչն ընդունելի չէր հայկական կողմի համար։ Հիլարի Քլինթոնն էլ մեկ այլ պատմություն էր ավելի վաղ պատմել, թե ինչպես էին Հայաստանի նախարարին մի կերպ համոզել դուրս բերել հյուրանոցի համարից, որ իջնի և ստորագրի արձանագրությունները։ Ստորագրելուց հետո իհարկե դրանք մնացին չվավերացված, իսկ նախագահի պաշտոնից հեռանալուց առաջ էլ Սերժ Սարգսյանը ընդհանրապես չեղարկեց այդ արձանագրությունները։ Այդպիսով ֆուտբոլային դիվանագիտությունը սկսեց բավականին բուռն, բայց ավարտվեց անփառունակ։ Գլխավոր պատճառ դիտվում է այն, որ Բաքվի համար անընդունելի էր այդ հարաբերության կարգավորումն առանց Արցախի հարցում տարածքների խնդրի լուծման, իսկ Անկարան էլ չէր կարող իրեն թույլ տալ այդ աստիճան արհամարել Բաքվի կարծիքը։ Խորքային առումով, սակայն, հայ-թուրքական հարաբերության խնդիրը թերևս բախվում է աշխարհաքաղաքական լայն դիմակայության, որտեղ այդ հարաբերության պրովայդեր լինելու համար պայքարում են ԱՄՆ-ն ու Ռուսաստանը։ Մոսկվայի համար անհանդուրժելի է հայ-թուրքական հարաբերության հաստատումը, եթե այն իր համար վերահսկելի չէ։ Եթե հայ-թուրքական հարաբերությունը վերահսկում է Ռուսաստանը, այդ հարաբերությունը հետաքրքիր չէ ԱՄՆ-ի համար։ Մինչդեռ Հայաստանի համար կարևոր է հայ-թուրքական խոսակցության գործընթաց ձևավորելը, որտեղ Երևանն ու Անկարան խնդիրների և տարաձայնությունների մասին կարող են խոսել ուղիղ, առանց երրորդ երկրի։ Անկարան այժմ բավականին ուժեղ է իրեն զգում Հայաստանի հետ ուղիղ խոսակցության իրական կարիք զգալու համար։ Ըստ այդմ, Երևանը կամ պետք է սպասի Անկարայի կարիքին, կամ պետք է կարողանա որևէ գործնական աջակցություն գտնել ԱՄՆ-ում ու Ռուսաստանում, ինչը թերևս շատ բարդ է, բայց առանց դրա շատ բարդ է լինելու հայ-թուրքական առարկայական որևէ գործընթաց։ Առավելևս, որ ներկայիս իրավիճակը չափազանց սանրացել է Անկարայի սանձազերծած և նրա մասնակցությամբ իրականացված պատերազմն Արցախի ու ըստ էության Հայաստանի դեմ։ Մյուս կողմից, սակայն, շարունակում է պահպանվել նոր սպառնալիքի ռիսկ, ինչը չեզոքացնելու կամ արդյունավետ կառավարելու առանցքային մեխանիզմներից մեկն էլ հայ-թուրքական ուղիղ երկխոսության, ուղիղ հաղորդակցության հեռանկարն է։ Այն փաստորեն դարձել է ավելի կարևոր ու անհրաժեշտ, միևնույն ժամանակ ավելի բարդ։ Տիկին Մարգարյան, Ալիևի օգնական Հիքմետ Հաջիևը հայտարարել է, որ Ադրբեջանն ու Ռուսաստանը քննարկում են լրացուցիչ իրավական մեխանիզմներ, որոնք կապված են Լեռնային Ղարաբաղում ռուս խաղաղապահների մանդատի հետ։ Կար տեղեկություն, որ մինչև օրս Ադրբեջանը չի ստորագրել Արցախում ռուս խաղաղապահների տեղակայման մանդատը, ինչ է կատարվում այս ոլորտում։ Մարգարյան, տեղեկություն շատ չունենք, որովհետև բանակցությունները տեղի են ունենում դռնփակ մեխանիզմով։ Իմ տեսակետը հետևյալն է. Փաստենք, որ եթե մանդատն այս պահին չի ստորագրվում, դա նշանակում է, որ ադրբեջանական կողմն առաջ է քաշում որոշակի ձևակերպումներ, որոնց դեմ է կանգնում Հայաստանը, և որոնք նաև իրենց արտացոլանքը չեն գտնում պաշտոնական Մոսկվայի դիրքորոշման առումով։ Ինչպիսի ձևակերպումներ դրանք կարող են լինել? Օրինակ, ադրբեջանական կողմը կարող է ցանկանալ, որպեսզի մանդատի փաստաթղթում նշվի, որ Ռուսաստանի խաղաղապահները տեղակայված են Ադրբեջանի տարածքում։ Նման ձևակերպումը կարող է խնդիրներ առաջացնել
ապացնել, քանի որ Ռուսաստանը ոչ միայն Եռակողմ փաստաթղթի կողմ է հանդիսանում, այլ նաև եկեք չմոռանանք, որ Մինսկի խմբի համանախագահող երկիր է։ Եվ եթե ռուսական կողմը օրինակ համաձայնի նման ձևակերպման հետ, դա կնշանակի, որ անաչառության սկզբունքը, որ յուրաքանչյուր համանախագահող երկիր պետք է պահպանի, ռուսական կողմը խախտում է։ Հարց, իսկ եթե Ադրբեջանը չի ստորագրում խաղաղապահների մանդատը, դա կարող է հիմք լինել, որ ռուս խաղաղապահներն ավելի վաղ դուրս գան Արցախի տարածքից, քան նախանշված 5 տարին է։ Ադրբեջանն ունի այդպիսի լծակներ։ Մարգարյան, լծակներ բոլոր կողմերն էլ ունեն, եւ հայկական կողմն ունի իր լծակները, եւ ռուսական, եւ ադրբեջանական կողմերը, բայց մենք բոլորս էլ հասկանում ենք, որ եթե ռուս խաղաղապահները տեղակայվում են Արցախում, ապա դա նշանակում է, որ Արցախահայության գոյությունը դեռևս վտանգված է։ Մենք հասկանում ենք, որ պատերազմից հետո որևէ բան չի փոխվել, եւ Արցախահայության գոյությունը շարունակում է մնալ վտանգված։ Ըստ այդմ, ես իրատեսական չեմ համարում այն, որ ժամանակից շուտ Ադրբեջանը կարող է այնպիսի լծակներ օգտագործել ռուսական կողմի վրա, որ Ռուսաստան ստիպված լինի լքել Արցախը։ Հարց. Ադրբեջանական կողմը շարունակում է պնդել, որ Ղարաբաղը Ադրբեջանի տարածքն է։ Այս համատեքստում կարևոր է Արցախի կարգավիճակի հստակեցման հարցը։ Մինսկի խմբի համանախագահող երկրներից կարծես հայտարարություններ կան Արցախի հարցով բանակցությունների վերսկսման վերաբերյալ։ Առաջիկայում հնարավոր համարում եք բանակցությունների վերսկսումը։ Մարգարյան, ադրբեջանական կողմը պնդում է իր տեսակետը ու շարունակելու է պնդել, բայց այնուամենայնիվ փաստը մնում է հետևյալը, որ հակամարտությունը լուծված չէ։ Պետք է հիշենք, թե որն է հակամարտության հիմքը։ Այն կայանում է նրանում, որ Արցախի ժողովրդի ինքնորոշման ազատ կամ արտահայտությունը ադրբեջանի կողմից առաջացրել է ուժի սպառնալիքի կիրառում, եւ Արցախյան առաջին պատերազմն էր ադրբեջանի կողմից հրահրված, եւ երկրորդը՝ բուն հակամարտության հիմնական հարցը հասցեագրված չէ եւ տպավորություն է, որ ուժային կենտրոնները դրա վերաբերյալ ունեն կոնսենսուս։ Պարզապես այն պահին յուրաքանչյուրը ըստ իրավիճակի է իր մտածումները ցույց տալիս։ Պարզապես այս պահին յուրաքանչյուրը ըստ իրավիճակի է իր մտածումները ցույց տալիս։ Եթե մենք տեսնում ենք, որ Ռուսաստանը կարգավիճակի հարցը ժամանակավորապես թողնում է ոչ մոտալուտ ապագային, ապա սա կարող ենք բացատրել նրանով, որ գոյություն ունի Եռակողմ փաստաթուղթ, որն ունի օրակարգային հարցեր, որոնց վերաբերյալ կողմերն աշխատում են։ Որքանով է դա արդյունավետ, որքանով ոչ, մենք տեսնում ենք, որ ըստ էության արդյունավետությունը բարձր մակարդակի վրա չէ։ Այնուամենայնիվ, եկեք չմոռանանք, որ համանախագահող մյուս երկրները այլ տեսակետ ունեն։ Մասնավորապես ես այստեղ կուզեի նշել ԱՄՆ պետքարտուղար Բլինքենի շնորհավորական ուղերձը, որն ուղղվել էր Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանին։ Եթե նայում ենք շնորհավորական ուղերձի տեքստը, ԱՄՆ-ն այստեղ հստակ շեշտում է, որ Միացյալ Նահանգները շարունակելու է Հայաստանի հետ աշխատել խնդրի տևական քաղաքական կարգավորման շուրջ։ Սա նշանակում է, որ ԱՄՆ-ի համար, որպես Մինսկի խմբի համանախագահող երկիր, հարցը մնում է օրակարգային, եւ այդ օրակարգը լինելու է ԱՄՆ եւ Հայաստան երկկողմ մակարդակում տարվող գործընթացներում։ Նույնը կարող ենք ասել Ֆրանսիայի մասին։ Համապատասխան աշխարհաքաղաքական զարգացումների պարագայում մենք հասկանում ենք, որ եթե ոչ 5 կամ 10 տարի հետո, այնուամենայնիվ գալու է այն օրը, երբ Ադրբեջանին պարտադրվելու է այդ օրակարգը, որովհետեւ Արցախի հարցը դե յուրե եւ դե ֆակտո լուծված չէ։ Այնպես որ այսօր կամ վաղը ես կարգավիճակի հարցի վերաբերյալ առարկայական քննարկումների որևէ հնարավորություն չեմ տեսնում, սակայն շատ կարևոր է, որպեսի հայկական կողմն անընդհատ հարցը բաց պահի եւ բոլոր միջազգային հարթակներում այդ մասին խոսվի, եւ նաեւ կուզեի շեշտել, որ հայկական կողմի շահերից էլ է բխում, որ մենք այս ընթացքում ժամանակ շահենք, որպեսի մի փոքր ուժեղանանք եւ երկրի ներսում եւ դրսում, նաեւ մեր արտաքին քաղաքականության հիմնական ուղություններն են մոդիֆիկացիայի ենթարկվելու, որպեսի ունենան իրենց հաստատուն ձևակերպումները, եւ մենք ի վերջո պետք է կարողանանք արտաքին աշխարհին ներկայացնել մեր դիրքորոշումները շատ ավելի կայուն, հաստատակամ, որը հուսով ենք համապատասխան գրագետ աշխատանքի պարագայում ապագայում կհանգեցնի նրան, որ Մինսկի խմբի համանախագահության ձևաչափը կվերագործարկվի, եւ մենք հնարավորություն կունենանք գնալու Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացման ճանապարհով։